Բարև ձեզ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հետաշվարկն է, խաղ, որտեղ կարևոր են թիմային մտածելակերպը, առաջնորդական հմտությունն ու հաջողությունը։ Խաղի կանոնները չեն փոխվել, մենք արդեն երկրորդ փուլում ենք, այսօր մեր հետ խաղում են Մունք և Բռունցք թիմերը։ Յուրաքանչյուր խաղին մասնակցում է երկու թիմ, տրվում են հարցեր։ Հարցերի համար ունեք 1 րոպե ժամանակ։ Երկու անգամ լսելու եք ձայնային ազդանշան։ Առաջինը 10 վայրկյան մնացած, երկրորդը 1 րոպեն ավարտելուց հետո։ Առաջի ձայնային ազդանշանից հետո դուք ձեր պատկերացրած ճիշտ պատասխանները պետք է գրեք գրատախտակին։ Ցանկացած ճիշտ պատասխանի դիմաց թիմը ստանալու է 1 միավոր եւ կորցնելու է 1 խաղացողի։ Թե ինչպես է թիմը կորցնում խաղացող, մենք արդեն գիտենք։ Կատարվում է վիճակահանություն։ Մեկ անգամ թիմի ավակը ունի վետոից օգտվելու իրավունք։ Եթե չի ցանկանում որ տվյալ խաղացողը լքի խաղը, ապա օգտվում է վետոյի իրավունքից։ Եթե չի օգտվում վետոյի իրավունքից եւ ինքը դուրս է գալիս, ապա վետոյի իրավունքը տեղափոխվում է ողջ թիմին։ Ճիշտ եւ սխալ պատասխանների մասով։ Եթե դուք գրատախտակին գրում եք 2 պատասխան, ապա ես որպես ընդունելի տարբերակ վերցնում եմ ձեր գրած առաջին պատասխանը, եթե անգամ երկրորդ պատասխանը ճիշտ է։ Եթե դուք գրատախտակին գրում եք սխալ պատասխան, բայց բանավոր հնչեցնում եք ճիշտ պատասխան, ձեր ընդունելի տարբերակով պատասխան համարելու եմ գրատախտակի վրա գրված պատասխանը։ Սրանք ընդհանուր խաղի կանոնների մասին։ 4 թիմ են խաղում այս խմբում, յուրաքանչյուր խաղի դիմաց դուք վաստակելու եք 1 միավոր։ Հաջորդ փուլ, երրորդ փուլ անցնելու են առաջին եւ երկրորդ տեղերը զբաղեցրած թիմերը։ Հավասար միավորներ վաստակելու դեպքում հաշվի ենք առնելու մինչ թիմային խաղի արդյունքը։ Սրանք է խմբային փուլի խաղի կանոնների վերաբերյալ։ Այժմ ներկայացնեմ այսօրվա խաղացող թիմերի կազմը։ Սկսենք Մուլք թիմից։ Գասպարյան Նվեր, Ջավադյան Մերի, Ավետիսյան Մետաքսե, Համբարձումյան Սոնա և վերջապես Միրզոյան Արմինե։ Բռունցք Ավանեսյան Պատրիսիա, Հակոբյան Մարիա, Խաչատրյան Նելի, Մարտիրոսյան Արտուր, Խաչատրյան Տոմա։ Այսօր մեր հետ խաղում են Մուլք և Բռունցք թիմերը։ Միջև խաղին անցնելը հիշեցնեմ, որ հետաշվարակ ինտելեկտուալ խաղն անց է կացվում Արցախյան Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո։ Սիրելի հեռուստադիտող, հարգելի գիտակներ, հետաշվարակը սկսված է հարց առաջին։ Հայտնի բանաստեղծ Ռոբերտ Ֆրոստն ասում էր. «Սա զարմանալի օրգան է. միանում է այն պահին, երբ առավոտյան բացում եք ձեր աչքերը և անջատվում է այն վայրկյանին, երբ նստում եք գրասեղանի մոտ»։ Ինչ օրգանի մասին է խոսում Ռոբերտ Ֆրոստը։ Հայտնի բանաստեղծ Ռոբերտ Ֆրոստն ասում էր. «Սա զարմանալի օրգան է. միանում է այն պահին, երբ առավոտյան բացում եք ձեր աչքերը և անջատվում է այն վայրկյանին, երբ նստում եք գրասեղանի մոտ»։ Ինչ օրգանի մասին է խոսում Ռոբերտ Ֆրոստը։ Հարցն ամենևին էլ հումորային չէ, լուրջ է, ինչ օրգանի մասին է խոսքը։ 10 վայրկյան։ Ժամանակ։ Համբերություն։ Սպասենք Մուլքի գրավոր պատասխանին։ Խնդրեմ ձեզից սկսենք Բռունցք։ Միգուցե ուղեղ։ Միգուցե ուղեղ։ Ստամոքս։ Ստամոքս։
Հայտնի բանաստեղծ Ռոբերտ Ֆրոստն ասում էր. «Սա զարմանալի օրգան է, միանում է այն պահին, երբ առավոտյան բացում եք ձեր աչքերը եւ անջատվում է այն վայրկյանին, երբ նստում եք գրասեղանի մոտ»։ Խոսքն իհարկե մարդու ուղեղի մասին է, 1-0։ Եվ բռունցքը լքում է Հակոբյան Մարիան։ Խաղի հաշիվն է 1-0, ուշադրություն հարցը։ Մի անգամ մեքսիկական ծոցում աստերոիդ է ընկել։ Ինչերն են այդ իրադարձության հետևանքների հիմնական զոհերը դարձել ըստ ամերիկացի կլիմայագետ Քորի Էմանուելի։ Մի անգամ մեքսիկական ծոցում աստերոիդ է ընկել։ Ինչերն են այդ իրադարձության հետևանքների հիմնական զոհերը դարձել ըստ ամերիկացի կլիմայագետ Քորի Էմանուելի։ Մի անգամ մեքսիկական ծոցում աստերոիդ է ընկել։ Ինչերն են այդ իրադարձության հետևանքների հիմնական զոհերը դարձել ըստ ամերիկացի կլիմայագետ Քորի Էմանուելի։ Ժամանակ։ Սկսենք այս անգամ, պատասխան ունեք։ Չունեք, շատ լավ։ Ուրեմն միայն մուքի ջրիմուռները։ Մի անգամ մեքսիկական ծոցում աստերոիդ է ընկել։ Ինչերն են այդ իրադարձության հետևանքների հիմնական զոհերը դարձել ըստ ամերիկացի կլիմայագետ Քորի Էմանուելի։ Խոսքը դինոզավրերի մասին է։ Նրանք անհետացել են այդ աստերոիդի անկման հետևանքով առաջացած կլիմայական փոփոխությունների արդյունքում։ Խաղի հաշիվը չի փոխվել։ 1-0, մենք շարունակում ենք։ Հարավ-չինական, ճավայական, Սուլավեսի, Սուլու, Մոլուկկա, այս բոլոր ծովերը գտնվում են Ասիայի եւ Ավստրալիայի միջև։ Երբեմն դրանք կոչում են մեկ ծով եվրոպականի նմանությամբ։ Ինչպես։ Հարավ-չինական, ճավայական, Սուլավեսի, Սուլու, Մոլուկկա, այս բոլոր ծովերը գտնվում են Ասիայի եւ Ավստրալիայի միջև։ Երբեմն դրանք կոչվում են մեկ ծով եվրոպական նմանությամբ։ Ինչպես։ Տասը վարկյան։ Ժամանակ։ Սկսենք բռունցք թիմից, խնդրեմ։ Միջերկրական ծով։ Միջերկրական ծով։ Միջմարտցամաքային։ Միջմարտցամաքային։ Հարավ-չինական, ճավայական, Սուլավեսի, Սուլու, Մոլուկա, այս բոլոր ծովերը գտնվում են Ասիայի եւ Ավստրալիայի միջև, երբեմն դրանք կոչվում են մեկ ծով եվրոպականի նմանությամբ։ Ինչպես։ Խոսքը միջերկրական ծովի մասին է, 2-0։ Մարտիրոսյան Արթուր, լքում է խաղը։ Այո։ 2-0, մենք շարունակում ենք։ Ուշադրություն հարցը։ 1963 թվականին մի կոլումբիացի 18 ամսով ինքնական փակվել է իր գրասենյակում, հրաժարվելով պայմանագրերից և բոլոր հոգսերը թողնելով իր կնոջ ուսերին։
Իսկ ինչ արդյունք ունեցավ նրա ինքնաբանտարկումը։ 1963-ին մի կոլումբիացի 18 ամսով ինքնական փակվել էր իր գրասենյակում, հրաժարվելով պայմանագրերից և բոլոր հոգսերը թողնելով կնոջ ուսերին։ Իսկ ինչ արդյունք ունեցավ նրա ինքնաբանտարկումը։ Ինչ արդյունք ունեցավ նրա ինքնաբանտարկումը։ Ժամանակն ավարտվել է, բռունցքը պատասխան ունի։ Սպասենք, ուրեմն այդ պատասխանը հստակեցվի և լսենք։ Գինը հարստացավ։ Գինը հարստացավ, հետաքրքիր մոտեցում է։ Գիրքը գրել։ Գիրքը գրել և դուք կոնկրետ 100 տարվա մենության մասին։ Բայց մեր պատասխանը։ Հասկանալի։ 1963-ին մի կոլումբիացի 18 ամսով ինքնական փակվել էր իր գրասենյակում, հրաժարվելով պայմանագրերից և բոլոր հոգսերը թողնելով իր կնոջ ուսերին։ Ինքը իհարկե գիրք էր գրում և այդ գիրքը 100 տարվա մենությունն էր, 2-1։ Համբարձումյան Սոնան, թիմի ավակ, լքում է։ Խաղի հաշիվն է 2-1, ուշադրություն հարց։ Պիտեր Հեգը գրում է, որ 1930-ականների սկզբին Դանիա տեղափոխված գրենլանդացիները դանիացիներին ոչ մաքուր էին համարում այն պատճառով, որ նրանք X-եր էին պահում իրենց տներում։ Անվանեք X-երը։ Պիտեր Հեգը գրում է, որ 30-ականների սկզբին Դանիա տեղափոխված գրենլանդացիները դանիացիներին ոչ մաքուր էին համարում այն պատճառով, որ դրանք X-եր էին պահում իրենց տներում։ Համբանեք X-ին։ Տասը վարկյում։ Ժամանակ, ես բռունցք թիմին վերջին անգամ նախազգուշացնում եմ, որ պատասխանը պատրաստ լինի միջև վերջին տասը վարկյանները լրանալ։ Մուկ։ Մուկ։ Արնետներ։ Արնետներ։ Տրամաբանորեն նման պատասխաններ։ Պիտեր Հեգը գրում է, որ 30-ականների սկզբին Դանիա տեղափոխված գրենլանդացիները դանիացիներին ոչ մաքուր էին համարում այն պատճառով, որ նրանք շներ էին պահում իրենց տներում, որովհետև էսկիմոսները շները պահում էին միայն դրսում։ 2-1, սիրելի հեռուստադիտող, հարգելի գիտակներ, ուշադրություն էկրանին, նկարով հարց։ Սա ճապոնացի հայտնի նկարիչ և դիզայներ Շիգեո Ֆուկուդայի պաստառն է։ Այս աշխատանքը կոչվում է «Շնորհավոր օրդ երկիր»։ Նկարիչն այս պաստառը նվիրել է մոլորակի էկոլոգիայի պահպանման խնդրին։ Ուշադրություն, ինչ ենք մեկ թաքցրել ձեզանից նկարում կանաչ ուղանկյան օգնությամբ։ Սա ճապոնացի հայտնի նկարիչ և դիզայներ Շիգեո Ֆուկուդայի պաստառն է։ Այս աշխատանքը կոչվում է «Շնորհավոր օրդ երկիր»։ Նկարիչն այս պաստառը նվիրել է մոլորակի էկոլոգիայի պահպանման խնդրին։ Ուշադրություն, ինչ ենք մենք թաքցրել ձեզանից նկարում կանաչ ուղանկյան օգնությամբ։
10 վայրկյան։ Ժամանակ։ Սկսում ենք այս անգամ մուլքից, ընդհեմ։ Երկրագունդ։ Ինչ? Երկրագունդ։ Կացին, այսինքն կացինի տակին։ Դե ձեր պատասխանը պարզ է։ Սա ճապոնացի հայտնի նկարիչ և դիզայներ Շիգեյո Ֆուկուդայի պաստառն է։ Այս աշխատանքը կոչվում է Շնորհավոր օրդ երկիր։ Նկարիչն այս պաստառը նվիրել է մոլորակի էկոլոգիայի պահպանման խնդրին։ Ինչ ենք մենք թաքցրել ձեզանից նկարում կանաչ ուղանկյան օգնությամբ։ Պաստառի վրայի փայտից մի փոքրիկ ճյուղ է աճել։ Նկարչի մտահղացմամբ այն խորհրդանշում է բնության հաղթանակը այն կործանող գործիքի նկատմամբ։ Իսկ այդ գործիքը կացինն է, 3-1։ Խաչատրյան Տոման է հեռանում։ Ուշադրություն հարց։ 1965 թվականին երկար տարիների փորձ ունեցող կոմունիստ, արձակագիր և հրապարակախոս, շքանշանակիր, հայրենական մեծ պատերազմի վետերան ԽՄԿԿ կենտկոմին խնդրեց իրեն $3000 պարտք տալ, որպեսզի ինքն ու իր ընտանիքը գնան կապիտալիստական երկիր։ Նա խոստացավ վերադարձնել գումարը և վերադարձրեց, գրեք նրա ազգանունը։ 1965 թվականին երկար տարիների փորձ ունեցող կոմունիստ, արձակագիր և հրապարակախոս, շքանշանակիր, հայրենական մեծ պատերազմի վետերան, ԽՄԿԿ վետերանը ԽՄԿԿ կենտկոմին խնդրեց իրեն $3000 պարտք տալ, որպեսզի ինքն ու իր ընտանիքը գնան կապիտալիստական երկիր։ Նա խոստացավ վերադարձնել գումարը և վերադարձրեց, գրեք ազգանունը։ Դասը վարկյան։ Ժամանակ։ Պատասխան։ Չունեք պատասխան։ Սաժենից։ Սաժենից։ 1965-ին երկար տարիների փորձ ունեցող կոմունիստ, արձակագիր և հրապարակախոս, շքանշանակագիր, հայրենական մեծ պատերազմի վետերանը ԽՄԿԿ կենտկոմից խնդրեց իրեն $3000 պարտք տալ, որպեսզի ինքն ու իր ընտանիքը գնան կապիտալիստական երկիր։ Նա խոստացավ վերադարձնել գումարը և վերադարձրեց, խոսքը Շոլոխովի մասին է։ Նա ողջ ընտանիքով գնաց Նոբելյան մրցանակ ստանալու և ստիպված էր գումար ծախսել ոչ միայն ճամփորդության, այլև արարողության համար նախատեսված հանդերձանքների վրա։ Գրողը նման փող չուներ, հատկապես արտարժույթով, բայց Նոբելյան մրցանակով նա վերադարձրեց ամեն ինչ։ Միխայել Ալեքսանդրովիչ Շոլոխովը Նոբելյան մրցանակի դափնեկիր դարձավ իր «Խաղաղ Դոն» վեպի համար։ Խաղի հաշիվը չի փոխվել։ Ուշադրություն հարց։ Լոնդոնի բարեգործական հիմնադրամներից մեկի գովազդային պաստառների վրա գրված է. «Աշխարհի երեխաների 60%-ը ինձանից քիչ սնունդ է ստանում»։ Որտեղ կարող եք տեսնել այս պաստառները։ Լոնդոնի բարեգործական հիմնադրամներից մեկի գովազդային պաստառների վրա գրված է. «Աշխարհի երեխաների 60%-ը ինձանից քիչ սնունդ է ստանում»։ Որտեղ կարող եք գտնել այս պաստառները։ Որտեղ կարող եք գտնել այս պաստառները։
ժամանակը սպառված է, համբերեք։ Մուլքը պատասխան ունի։ Մանկատուն։ Մանկատանը։ Գազանանոցներում։ Գազանանոցներում։ Լոնդոնի բարեգործական հիմնադրամներից մեկի գովազդային պաստառների վրա գրված է. Աշխարհի երեխաների 60% ինձանից քիչ սնունդ է ստանում։ Որտեղ կարող եք տեսնել այս պաստառները։ Այս պաստառները կարող եք տեսնել աղբամանների վրա։ Սիրելի հեռուստադիտողներ, հարգելի գիտակներ, ուշադրություն հարց։ 2001 թվականին նկարահանված այս ֆիլմում հիմնական իրադարձությունները տեղի են ունենում Լաս Վեգասի խաղատներում։ Որ ֆիլմի մասին է խոսքը։ 2001 թվականին նկարահանված այս ֆիլմում հիմնական իրադարձությունները տեղի են ունենում Լաս Վեգասի խաղատներում, որ ֆիլմի մասին է խոսքը։ Որ ֆիլմի մասին է խոսքը։ Որ նկարվել է 2001 թվականին եւ հիմնական իրադարձությունները տեղի են ունեցել Լաս Վեգասի խաղատներում։ Տասավարքյան։ Ժամանակ սպասում եք։ Ունեք պատասխան, չունեք։ Այդինչ դրույզի օշենա։ Ձեր պատասխանը պարզ է։ 2001 թվականին նկարահանված այս ֆիլմում հիմնական իրադարձությունները տեղի են ունենում Լաս Վեգասի խաղատներում։ Խոսքը իհարկե Ocean-ի 11 ընկերները ֆիլմի մասին է։ 3-2։ Խաղը գնալու ավելի հետաքրքիր է դառնում։ Միրզոյան Արմինեն է լքում։ Լքում է։ Շատ լավ։ Խաղի հաշիվն է 3-2, ուշադրություն հարց։ Մի տղամարդկանց համար նախատեսված ամսագիր մրցույթ է հայտարել։ Լավագույն կարճ պատմվածքի համար, որտեղ նկարագրված կլինի սեփական առավոտը։ Առաջին տեղը զբաղեցրել է հետևյալ ստեղծագործության հեղինակ։ Ես արթնանում եմ, նախաճաշում և ավարտեք պատմվածք։ Մի տղամարդկանց համար նախատեսված ամսագիր մրցույթ է հայտարարել լավագույն կարճ պատմվածքի համար, որտեղ նկարագրված կլինի սեփական առավոտը։ Առաջին տեղը զբաղեցրել է հետևյալ ստեղծագործության հեղինակը։ Ես արթնանում եմ, նախաճաշում, հագնվում և ավարտեք պատմվածքը։ Տղամարդկանց համար նախատեսված ամսագիր է։ Ժամանակ։ Սիրելի բռունցք, չունեք պատասխան։ Չունեք։ Եվ քնում։ Եվ քնում։ Նա մինչայդ արդեն հասցրել էր քնել։ Մի տղամարդկանց համար նախատեսված ամսագիր մրցույթ էր հայտարել լավագույն կարճ պատմվածքի համար, որտեղ նկարագրված կլինի սեփական առավոտը։ Առաջին տեղը զբաղեցրել էր հետևյալ ստեղծագործության հեղինակը։ Ես արթնանում եմ, նախաճաշում, հագնվում և գնում եմ տուն։ Խաղի հաշիվը չի փոխվել։ 3-2։ 20-րդ դարասկզբի ամերիկյան մի վեպում այն նկարագրվում է որպես սև և անվայել տուփ։ Ինչ ազգանուն կա նրա անվան մեջ։
20-րդ դարասկզբի ամերիկյան մի վեպում այն նկարագրվում է որպես սև և անվայել տուփ, իսկ ինչ ազգանուն կա նրա անվան մեջ. Ինչ ազգանուն կա նրա անվան մեջ. Բավականին հայտնի ազգանուն. Տասվարգյա։ Ժամանակ։ Մալևիչ։ Մալևիչ։ Մալևիչ, բոլորդ այդ ուղությամբ է գնացը։ 20-րդ դարասկզբի ամերիկյան մի վեպում այն նկարագրվում է որպես սև և անվայել տուփ, իսկ ինչ ազգանուն կա նրա անվան մեջ։ Ազգանունը Ford-ն է։ Հարցը վերաբերում է աշխարհում առաջին զանգվածային արտադրության մեքենայի Ford T-ին։ Հենրի Ford-ի հայտնի արտահայտությունն այն է, որ Ford մեքենան կարող է լինել ցանկացած գույնի, եթե այդ գույնը սևն է։ 2020 թվականին խանութների ցուցափեղկերում հայտնվեց Salisbury աղացած սուրճը։ Սուրճի անվան տակ գրված էր X սուրճի շուկայում, որ բառը փոխարինեցինք X-ով։ Սուրճի անվան տակ գրված էր X սուրճի շուկայում, որ բառը փոխարինեցինք X-ով։ X սուրճի շուկայում, որ բառը փոխարինեցինք X-ով։ Ժամանակ։ Չունեք պատասխան։ Վերջինը։ Վերջինը։ Մոտ էիք, ցավոք սրտի չեկաք։ 2020 թվականին խանութների ցուցափեղկերում հայտնվեց Salisbury-ի աղացած սուրճը։ Սուրճի անվան տակ գրված էր, վերջինը ինչ կլինի, նորույթ սուրճի շուկայում։ Ցավոք սրտի ճիշտ պատասխան չունենք, 3-2, ուշադրություն հարցը։ Մի փիլիսոփայի հարցրեցին, ճիշտ է, որ եթե սև կատվի հանդիպես, անհաջողություն կունենաս։ Փիլիսոփան պատասխանեց, ճշմարիտ է, բայց միայն եթե դուք ավարտեք արտահայտությունը։ Մի փիլիսոփայի հարցրեցին, ճիշտ է, որ եթե սև կատվի հանդիպես, անհաջողություն կունենաս։ Փիլիսոփան պատասխանեց, ճիշտ է, բայց միայն եթե դուք ավարտեք արտահայտությունը։ Բայց միայն եթե դուք Եթե երկու թիմերն էլ պատասխան ունեն և վստահ են իրենց պատասխանի ճշմարտացիության մեջ, երբ ժամանակը կանգնեցնում է։ Սկսենք մուլքից։ Եթե դուք չեք սև կատուն։ Եթե դուք չեք սև կատուն։ Անհաջողակ։ Եթե դուք անհաջողակ։ Փիլիսոփան ավելի պրագմատիկ էր մտածում։ Մի փիլիսոփայի հարցրեցին, ճիշտ է, որ եթե սև կատվի հանդիպես անհաջողություն կունենաս։ Փիլիսոփան պատասխանեց, ճշմարիտ է, բայց միայն եթե դուք մուկ եք։ Խաղի հաշիվը չի փոխվել, 3-2 և մենք շարունակում ենք։ Ուշադրություն էկրանին, նկարով հարց։
Օկտատերերից մեկը այս նկարը անվանել է Ձմռան X. Անվանեք X-ը երկու բառով. Երկու բառով. Օկտատերերից մեկը այս նկարը անվանել է Ձմռան X. Անվանեք X-ը երկու բառով. Ունակ երկու ստրկոտ, շատ լավ ժամանակը կանգնեցնում ենք, սկսենք այս անգամ բռունցքից, շտրիխ կոտ, ես շնորավորում եմ, երկու թիմերն էլ ճիշտ են պատասխանել, շտրիխ կոտ, 4-3, Ավետիսյան Մետաքսեն է հեռանում, Ցանկացած Խաչատրյանն էլին։ Վետո։ Վետո է ցեկոկտում, շատ լավ։ Դե տրամաբանորեն հեռանում է Ավանեսյան Պատրիսյան։ Խաղի հաշիվն է 4-3, ուշադրություն հարց։ Ացտեկների առաջնորդ Մոնտեսումային կարելի էր համարել նրանց ժողովրդական մոլուցքի ներկայացուցիչներից մեկը։ Քանի որ նա ուներ այն, ինչ եվրոպացիներն անվանում են սատանայի անոթներ։ Նշեք այս սատանայական անոթների ժամանակակից անալոգը։ Ացտեկների առաջնորդ Մոնտեսումային կարելի էր համարել նրանց ժողովրդական մոլուցքի ներկայացուցիչներից մեկը, քանի որ նա ուներ այն, ինչ եվրոպացիներն անվանում էին Սատանայի անոթներ, նշեք այս սատանայական անոթների ժամանակակից անալոգը։ Սուրկին։ Ժամանակ, ընտրեմ։ Ծխամուրջ։ Ծխամուրջ։ Պատասխան։ Պատասխան չունեք։ Խոսքը ակվարիումների մասին է։ Խաղի հաշիվն է 4-3։ Ուշադրություն հարց։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ Ջոն Քենեդին հայտարարել էր, որ ռասայական խտրականության վերացումը մի քանի վայրկյանի հարցը։ Քանի որ նրա կառավարման օրոք ոչինչ չի փոխվել, դժգոհ աֆրոամերիկացիները սկսեցին Քենեդին ոչ թանկարժեք նվերներ տալ։ Կոնկրետ ինչ։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ Քենեդին հայտարարել էր, որ ռասայական խտրականության վերացումը մի քանի վայրկյանի հարց է։ Քանի որ նրա կառավարման օրոք ոչինչ չի փոխվել, դժգոհ աֆրոամերիկացիները սկսեցին Քենեդին ոչ թանկարժեք նվերներ տալ։ Կոնկրետ ինչ։ Ասվարկեմ, կոնկրետ ինչ, ինչ ոչ թանկարժեք նվերներ էին տալիս աֆրոամերիկացիները։ Ժամանակ, ունեք պատասխան, չունեք։ Ժամացույց։ Նրանք գրիչ էին նվիրում, Քենեդին խոստացել էր վերացնել ռասայական խտրականությունը գրչի մեկ հարվածով,
Ուշադրություն հարց. Այդ օլիմպիական մարզաձևի մրցումներին ընդունված չէ բարձր ծափահարել, քանի որ դա կարող է ազդել մրցումների ընթացքի վրա. Այդ մասին հաղորդավարները հաճախ զգուշացնում են երկրպագուներին. Անվանեք այդ սպորտաձևը, որտեղ չի կարելի բարձր ծափահարել. Այդ օլիմպիական մարզաձևի մրցումներին ընդունված չէ բարձր ծափահարել, քանի որ դա կարող է ազդել մրցումների ընթացքի վրա. Այդ մասին հաղորդավարները հաճախ զգուշացնում են երկրպագուններին. Անվանեք այդ սպորտաձևը. Որ սպորտի մասին է խոսքը, տասվարկեմ, որին ծափահարությունները խանգարում են։ Ժամանակ, սկսենք, ձյարշավ, բիատլոն, այդ օլիմպիական մարզաձևի մրցումներին ընդունված չէ բարձր ծափահարել, քանի որ դա կարող է ազդել մրցումների ընթացքի վրա, այդ մասին հաղորդավարները հաճախ զգուշացնում են երկրպագուներին, խոսքն իհարկե ձիարշավի մասին է, 4-4, դուք էլ չեք օգտվել վետո իրավունքից և ամենայն հավանականությամբ չեք էլ օգտվի Ջավադյան Մերի։ Բավականին հետաքրքիր խաղ, 4-4, բավականին հետաքրքիր խաղ. Ուշադրություն հարց. Այդ կղզիները հայտնաբերած իսպանացի ծովագնացը դրանք անվանեց սատանայական կղզիներ. Այժմ շատերը սատանայի հետ կապում են այս կղզիններին հարակից տարածքը. Ծովագնացի ազգանունը իսպանական ազգանուններին բնորոշ ավարտ ուներ, նույնը ինչ Վելասկես, Գոնսալես և այլ ազգանունները. Իմանալով այս ամենը, անվանեք ծովագնացի ազգանունը. Այդ կղզիները հայտնաբերած իսպանացի ծովագնացը դրանք անվանեց սատանայի կղզիներ. Այժմ շատերը սատանայի հետ կապում են այս կղզիններին հարակից տարածքը. ծովագնացի ազգանունը իսպանական ազգանուններին բնորոշ ավարտ ուներ, նույնը ինչ Վելասկես, Գոնսալես և այլ ազգանուններ, իմանալով այս ամենը, անվանեք ծովագնացի ազգանունը. Հասվարկին, ժամանակ, ունեք պատասխան, չի ունեք պատասխան, կղզիները բերմուդյան կղզիների մասին է, ծովագնացը բերմուդես, հարցը ծովագնացի ազգանվան մասին էր, խաղի հաշիվն է 4-4, ուշադրություն հարց, անցնելով թագավորի կողքով միջնադարյան զինված ասպետները բարձրացնում էին իրենց երեսկալը, դիմակալը, իսկ ինչ սովորույթ է սկիզբ առել այդ ժամանակներից, որը դեռևս կիրառվում է հասարակության որոշակի հատվածի կողմից. Անցնելով թագավորի կողքով միջնադարյան զինված ասպետները բարձրացնում էին իրենց երեսկալը, դիմակալը, իսկ ինչ սովորույթ է սկիզբ առել այդ ժամանակներից, որը դեռևս կիրառվում է հասարակության որոշակի հատվածի կողմից.
Հասելով թագավորի կողքով միջնադարյան զինված ասպետները բարձրացնում էին իրենց երեսկալը, դիմակալը, ինչ իսկ ինչ սովորույթ է, սկիզբ առել այն ժամանակներից, որը դեռևս կիրառվում է հասարակության որոշակի հատվածի կողմից. Ժամանակ, սպասեք, մուլք. Մենք հիմա խաղում ենք միջև առաջին ճիշտ և սխալ պատասխանը։ Գլխարկանել։ Դիմակահանդեսը։ Խոսքը պատվի առնելու մասին է։ Խաղի հաշիվն է 4-4 ուշադրություն հարց։ Խաղում ենք միջև առաջին ճիշտ և սխալ պատասխանը։ Ավարտեք Էմիլ Կրոտկի աֆորիզմը։ Լինելով էությամբ սառը, այն ապրում է ուրիշի ջերմությամբ, ինչպես ինչը։ Աֆորիզմ. Լինելով էությամբ սառը, այն ապրում է ուրիշի ջերմությամբ, ինչպես ինչը։ Ինչպես ինչ է, լինելով էությամբ սառը, այն ապրում է ուրիշի ջերմությամբ, ինչպես ինչ է, ժամանակ, սիրտը, ջերմաչապ, ավարտեք Էմիլ Կրոտկի աֆորիզմը, լինելով էությամբ սառը, այն ապրում է ուրիշի ջերմությամբ, ինչպես ջերմաչափը, 5-4, մենք ունենք ճիշտ պատասխան, բավականին հետաքրքիր և պայքարով լի խաղում մուլք և բռունցք թիմերի միջև հաղթեց բռունցք թիմը և փաստացի ապացուցեց, որ թիմի ավակը ճիշտ ընտրություն է կատարել չօգտվելով վետոյի իրավունքից։ Ինձ մնում է միայն հիշեցնել, որ հետաշվարկ ինտելեկտուալ խաղն անց է կացվում Արցախյան Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո, առողջ եղեք։